Հայաստանի Հանրապետության նորընտրի նախագահ Արմեն Սարգսյանը իր կարճատև մեկօրյա այցի ժամանակ Նյու Յորք առիթը բաց չթողեց հանդիպելու տեղի երիտասարդ մասնագետների հետ, մեկ առ մեկ ծանոթանալու և մտերմիկ ոչ պաշտոնական զրույց ունենալու։ But I'm here to first of all understand what are the expectations of next generation of Armenians 26. Ես այստեղ եմ հասկանալու համար, թե ինչ ակնկալիքներ ունի 26-ամյա անկախության նոր սերունդը։ Ինչպես եք պատկերացնում ձեր գործողությունները Հայաստանի հանդեպ։ Լինել Հայաստանի կողքին, աշխատել Հայաստանի հետ, օգնել Հայաստանին, դառնալ Հայաստանի քաղաքացի հաջորդ 26 տարիների ընթացքում, քանի որ դուք դեռ բավականին երիտասարդ եք։ Հայ բարեգործական ընդհանուր միության գրասենյակում հավաքված երիտասարդներին հրավիրելով անկեղծ զրույցի նախագահ Արմեն Սարգսյանը դիմեց ներկաներին։ How do you see Armenia today? What is that you like? Ինչպեսին եք տեսնում Հայաստանը այսօր։ Ինչն եք սիրում Հայաստանում, ինչ կուզենայիք փոխել։ Եթե դուք ընտրվեիք Հայաստանի Հանրապետության նախագահ այսօր։ Պատասխաններն ու առաջարկները բազմազան էին, իսկ ամենակարևորը անկեղծ։ Կաշխատեի լավացնել Հայաստանի բիզնես մթնոլորտը։ Մեծ ներդրումներ կանեի IT ոլորտի մեջ։ Կբարելավեի կանանց եւ երեխաների կեցությունը։ Կլրացնեի աշխատատեղերի պակասը։ Ամեն բան կանեի, որ արտագաղթը պակասի։ Ես շատ կուզենայի, որ Հայաստանում ապրող հայերը իմանային, թե մենք որքան կապված ենք Հայաստանի հետ։ The formula is success. Բանաձևը հաջողությունն է, այն վայրկյանից, երբ Հայաստանը անվերապահորեն կգրանցի հաջողություններ, նկատի չունեմ անպայման մեծ հաջողություններ, այլ ամենօրյա քայլ առ քայլ առաջընթաց հաղթանակ, համոզված եմ, որ հայերը բոլոր երկրներից կցանկանան գալ եւ մաս կազմել այդ հաջողություններին։ Նախագահ Արմեն Սարգսյանը շատ կարեւոր է համարում իր շարունակական հանդիպումները եւ Հայաստանում եւ Թուրքում։ Պարոն նախագահ, ինչու՞մն է նպատակը այս հանդիպումների։ Հանդիպումների նպատակը ոչ թե իհարկե, ինչպես դուք ասացիք, նրա համար էր, որպեսզի ծանոթանամ, սովորեմ ինչ-որ բաներ կամ հասկանամ նախ եւ առաջ Հայաստանում, որտեղ ինչպես ասացիք, Հայաստանից նույնիսկ ֆիզիկապես էլ չեմ հեռացել եւ նախինում ամեն տարի այցելել եմ եւ հեռավոր գյուղեր եւ քաղաքները, իհարկե շատ ավելի հանգիստ պայմաններում, քան երբ որ նախագահի տեխնացու ես։ Սակայն այս հանդիպումները իմաստ ունեն, որովհետև ընտրվելով, առաջադրվելով հանրապետական կուսակցությունի, ստանալով աջակցությունը նաև հայ հեղափոխական դաշնակցության եւ Ցարուկյան դաշնքի եւ ընտրվելով, գաղափար այն չի, որպեսզի լինես ազգային ժողովի ընտրված նախագահ, այլ նախագահ, որը ներկայացնում է, որ մեր Հայաստանի Հանրապետությունը ողջ ժողովրդին Երևանից միջև հեռավոր յուղերը եւ ավանները, նախագահ, որը նաեւ ներկայացնում է ինչ որ իմաստով մեր հայ ժողովրդին Սփյուռքում եւ Արցախում, եւ այդ նպատակով իմ սկսված հանդիպումները չեն ընդհատվելու, այլ շարունակվելու են եւ դառնալու են մասը իմ ամենօրյա ամենամյա աշխատանքի։ Ինչ պատգամ կուզենայիք հղել։ Պատգամը մեկն է։ Մենք մեկ ազգ ենք, մեկ ժողովուրդ ունենք, մեկ հայրենիք՝ Արցախ, Հայաստան, եւ բոլորս միասին ձեռք-ձեռքի տրված պետք է կառուցենք մեր պայծառ ապագան, որին ես հավատում եմ։ Կայինե Քոչարյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորքից։